Bremen mengt yepor asuzog modenan haja zengor aniga mer janki ungeri ulanayı ays tijvar janki meç jampurda gitsinin mesel boradır janki tijvare yev haja meng garuchenk ait janki arantsinin gredu yev danelu yev haja mer aot mer gbaznagen ասկուցմե օգնություն, որովհետև կյանքը սավերով, տարաբանքներով, տանչանքներով, հալացանքներով եցնե։ Երբ որ կյանքը մեր ուզածին մեզ չընթանար, երբ որ դժվարությունները մեր ուզած ժամանակը չեն գորիլ, ամբերը Բետ երացեն ավերի երկար գգենան և արևը գուշանա, ուրեմն հաջախ ավադացյալի սիրդը երբեմն կասկացներով գլեցվի, տխությամ գլեցվի։ Եվ հարց կուդաթը այս տանչանքները, դարաբանքները ինչ իմաստ ունին և ինչու գուշանան, Եվ դերը ինչամար չի ինչամը բեր ամմիջավես։ Ուրեմն այսօր բետք է խոսինք բողոս առակյալի եպեղեցներուն գրած թուղթեն, 12-որ գրուխեն։ Եվ հասկնանք թե ինչ է այս կորձին կախնիկը։ Որպեսզի երբեք չխուսալկվիք և չդգարանաք, մտապերեցեք թե Հիսուս ինչպիսի համբերությամբ գրեց մեղավորներու հակարագությունները, թուք տագավին սեր արյուն թափելու չափ թիմացություն ցույց չտվիք մեղքի դեմ պայքարի մեջ։ Թուք նաև մորսեր եք հորդորը, որձեզը ուղված է իպե որձներում, որձյակս մի արհամարել իրոջ խրադը եմ մի բխադիր երբ կես հանդիմանը, որով էդ է դերը երբ կխրադը գնիշանագը թե գսիրեք ես, երբ կբացը գնիշանագը թե կես իպր զավատ կնդունի։ Ուստի համբերությամբ ընդունեցեք Աստուծո խրադը, գիտնալով որ հոր մուբես կվարվի ձեզի հետ։ Գա զավակնու որ իր հորմեն հանդիմանություն ստացած չլա։ Ընդագարակը եթե Աստուածսես չհանդիմանե, ինչպես կնե բոլոր որդներուն կնիշանագետը իր զավակները չեք և հորդեք իրեն։ Մեր մարմնավոր հայրերը, երբ մեզ հանդիմանեն, կթատրենք զիրենք հարկերը, ոչ, ուրեմն, որքան ավելի ևս սնազանդ պետք է ըլլանք հոգիներու հորը, որպեսզի կյանք ունենանք։ Երկավոր հայրերը մեզ կխրադեն միայն գաճ ժամանակը, իրենց ճիշտ թադած ձևով, ինչ Աստված կխրադե մեզ Փարիքին համար, որպեսզի հաղորդագից դառնանք իր սրբության։ Ճիշտ է, որ որևէ հանդիմանություն նույն բաղուն չուրախացներ, այլ կդդմեցնե, այդ հետո անով գրթվածներուն արդար կյանքի, կյանքի մի խաղաղությունը կբարձրե։ Ուրեմն ինչ գսե Բողոս Առաքյալը, Բողոս Առաքյալը գսե այն բանը, որ բոլոր մանուկները, երեխաները չեն սիրում, գսե որ այս աշխարի վրա մենք կգրթվինք, գրթություն կստանանք, կմեծանանք, սակայն այս աշխարի գրթությունը այս աշխարի համար է, իսկ Աստուծո գրթությունը հավիտենական կյանքի համար է։ Հետևաբար Աստուծո մանկավարժությունը կդարձրի մեր հայրերու մայրերու մանկավարժությունից, այս աշխարի հասկացողությունից։
우리만 아스파트 인치 구세 아이스 아시카리 아이스 크르바츠 내룬 매치 아이스 피즈바루트 내룬 매치 메시 포한세 Ինչ գուզե աստված իրավես մեկը ծնի այսպես 75 տարի ավրի և հետո կեպի մյուս աշխար անցնի։ Ինչ գուզե։ Ինչ որ գուզե հողակործը և որ ծորեն գծան։ Ուրեմն Հիսուս Քրիստոսի դված առակներուն մեջ մենք կասկնանք, որ մարդուն նպատակը այս աշխարի մեջ Աստուծո համար խունցք ուրլավն է, հավիտենական կյանքի համար խունցք ուրլավն է, ուրեմն հողակործը գցան է, գսպաս է, շիները գուկան, սորենի գելը, սորեններում մեջի որոնները գելլեն, պուշեր գելլեն, ոմանքը խեստվին, այս հետո խունցքի ժամանակ գլլա, Եվ հետո այդ սորեններուն, այս պուսերուն մեջ են, ինչը գհավատվի, սորենը հադիկներ գհավատվի ամբարի մեջ և ունացել ինչուլը հոդ է դրագի համար։ Հիմա ուրեմն սիրելիներ մենք մեզի եթե այսպես այլապանական գերբով սորենի հադիկի պես տեսնենք, սորենը պույսի պես տեսնենք, Ուրեմն մեր մեջ են արվելի սորենի հադիկ մտա։ Անիկայարին չէ մեր հոգին է։ Ուրեմն աստված գուզե որ այս սորենու պույսերը միայն գանան չի լինին, այլ իրենց մեջի ինչ պարունակեն ճշմարիտ հադիկներ։ Հողակործն գա երեք, շարունակ կաշխատի, բայց կատարյալ խունցք չարն էր, որ մասուզո գաղոտ է, և աստված գսե, որ ինչ գուզես, գսե, որ ամեն ինչ լավ ընթանան այս տարի, ոչ մեկ խնդիր չունենամ ես, շատ լավ գսե, կու ուզազտ պես թողնա գսե, ուրեմն իրավես անսերների ժամանակին գուկա, ծուն ժամանակին գուկա, արևի ժամանակին գուկա, ինքը նույնիս շատ աշխատելու պետություններ, միջատները չեն ելլեր, հետո կպարձտանան երկու անգամ հասակ ունեն այդ պույսերի և այլն գուրախանա ինքը։ Այդսեք որ հունցքի ժամանակ գուկա, կնայի որ փոլորի մեջը բարապ է։ Հողերի մեջը բարապ է, այսինքն աստված անորդից տավուզև որ սորերի մեջը գուլեցվի մի այն ու մի այն, եթե աշխատանքը, քրդինքը, երբեմն օթերը կու ուզածիտ պես չեր թար, երբեմն անսերների չիչ կուկան, այդ թույսը անոր մեջ են դու կտնե ինձին և գարգասը այս։ Ուրեմն սրելիներ, մենք Աստուծո արկայության համար արդար ոգի պետք է մեծցնենք մեր մեջը, Աստուծո նմանությամբ և պատկերով ոգի, և այդ ոգի մեջ պետք է առաջինություններ ունենա, շիդակ վարմուն ունենա, ճիշտ մարդ պետք է թուրսկա, Աստուծո ուզածին մեզ հավատարիմ մարդ թուրսկա, փորձված մարդ թուրսկա, Հավատացյալ մարդ թուրսկա, շատ լավ, այս բոլորը ինչպես պիտի դնորինվին, այս բոլորը կդնորինվին աթամ և Եվայեն սկսյալ, ինչեր վերջին մարդ այս աշխարի վրա, մենք բոլորս այս աշխարի մեջ պիտի ապրինք, և այս անգադար աշխարի մեջ պիտի ծկտին կադարյալ ուլալու, և այս անգադարության պոմե պիտի փորձվինք։ Փորձվելով մենք մեջտեղ պիտի հանենք մեր կատարյալը։ Այնինչ որ մենք կգարձենք, որ ունինք փորձությունը գուկա և մեզի կքննե, թե մենք այդ ենք, թե ոչ։ Ուրեմն, այս աշխարի մեջ այն բոլորը, որ մենք ցավ ու դարաբանք կտեսնենք, Եվ գուզենք, որ ամիջավես հերանամ ես մեր,
Аспас уришту норину кюнуни анонс нигатма. Нуин бес чинай. Инч бес бор тупсер яраханер кубус куарген, ев анонс амар айт хатсеры дагу ге, дарабан ке, данчан ке, айс туп веренгунай ке гусеко че, биде спавис анурет, биде лустнес кишеры, биде ашвадис, лаве ке замар, Որովհետև դարբեր գնայիք, չէ՞։ Հետևաբար Աստված ազնվում է սկնայի մեր հիվանդություններում, մեր դարաբանքներում, մեր չկավորության, մեր ախտադության։ Մենք ասենք, որ Թող երբան անմիջապես, Աստված ասե, որ չէ դսե, պետք է սովի, անոնց մեզ չէ պետք է եպի։ Պետք չէ ճաշը գրագին վրայեն կանուխ առնվում, եթե որ չպրինցը ագրան գուգոց է, պետք է երա, ոչ ավելի, ոչ պակաս, այս պետք է երա, հետևաբար մենք ամենքս այս արևինդակ մեր բաժինը ունենք, սավի և դարաբանքի, մի նայիր այն մարդու, որ քեզի երջանիկ երևի, անալ իր քիշերը դիտ ունենա, անալ իր ցավը դիտ ունենա, և այն ադեն թուն արևոտ օրը դիտ ապրես, ամեն մարդ իր փորձրի։ Մարգարիտը ինչպես կկազմվի, գիտեք, այդ թանգակին քարը, Մարգարիտ, ուլագաչի մեջ կլա, իստրիդիեի մեջ, ուրեմն գհավակեն և անոր մեջ են գհանեն այդ Մարգարիտը։ Միև մենք դարձենք, որ անիկա Մարգարիտը ուլագաչը ինքնիրեն գշին է, այդպես չէ։ Ուրեմն այդ զովի անասունի մեջ փոքրիկ ավազմը կմտնեն, կմտնեն ինչև իր գողը, և այդ գեղևով անասունը անանքիս կլլա այդ ավազը։ Հարգավտը չի գրնարխաներ անիկա հունդերեն, բայց իր այդ նուրբ մարմինի մեջ այդ իրեն անանքիս ունով ավազին շուչը կսկսի ինքը իր չուրերը արձակել, և կսկսի անոր շուչը հյուսել իր էյութենեն գուտա այդ ավազին վրա, և անիկա հետ ասեդը ինչի գվերածը Մարգարիտի գվերածը, թանգակին քարիմը գվերածը։ Ուրեմն Աստված նայեցեք ֆունկցիան մեջ ինչպիսի օրինակներ կուվերեմ ես համար։ Ուրեմն Աստված ուզե, որ մեր բոլոր դարաբանքները, տանչանքները, ցավերը, զրդանքները այդ ավազի հատիկի մեջ մտնեն մեր ֆունկցիան մեջ։ Եվ մենք պետք է այդ խնդիրին վրա արձակենք մեր կյանքի ճյուղերը, մեր հավատքը, մեր իմաստությունը, մեր համբերությունը, և կամաց-կամաց անոր շուչը հյուսենք մենք մեր Մարգարիտը, մեր էության մեջ մեր Մարգարիտը հյուսենք։ Եվ երբ որ անիկա գնենք, այն ադեն, երբ որ բաժնվինք այս աշխարհեն, այն ադեն մեր հոգի մեջ պիտի տեսնվին Մարգարիտներ, աթամաններ, զումրուխտներ, և պիտի հասկանանք, որ իրականության մեջ բոլոր փորձառության հետ միասին հարստացել ենք մենք, մի քիչ ևս մարդ դարձել ենք, ճոխացել ենք ամեն արդյունքով, և շիտակը ասիկա, դուք ձեր անցյալի քանի օր հիշեք, որ հանկիս կերերը քնացերեք և քնացերեք, և ամեն ինչ լավ եղել է, կհիշեք, կհիշեք, չեք հիշել, մեկ շաբաթվա առաջվան ձեր բարի օրն ալ չեք հիշել, բայց այդ դժվար գիշերները նույնիսկ մանկության օրը հիշեք այսօր։ Ուրեմն նայեցեք, դարաբանքը մենք պիտի գրենք, դարաբանքը պիտի կա մեր վրա, բայց ինչպես պիտի գրենք, պիտի ծագե և պիտի անցնի մեզը, թե մենք պիտի առնենք, պիտի կրավենք մեր հավատքով, մեր իմաստության անիկա կանցի պիտի վերացենք, այդ մեզ մեր դախտալը, մենք պիտի որոշենք։ Եվ Աստված ուզե, որ մենք անդրադառնանք և այդպես շարունակենք մեր ճամփան։
Vremen bo sarakyalı aypisi portsarutyun mu unetsatsa Yev inkı kivanter kivantutyun uner Bo sarakyalı inkı hraşakoz arakyalı Bir ısperen kivantler gansveyin yev renkı pujveyin Bir marminen taşkinak nerede haneyin, civantları uğra gütmeyin, kıpuşmeyin. Yev inki hivanter. Yev inki gavoter asuze, asuze vor arnıvi ay civantin. Sonra vor avutmen buher iren hamas, sor atbat tuje. Ay tıgarutun, vor ovede tıgarutun mu ne vor, uruşları boğme yazdınış marver. Yev mati kısayın vor, uruşları kıpuşe paysin ki, ayesin çarp. Եվ գորունթացիներն ալնիշ մարած են այդ դկարությունը։ Եվ բողոս առակյալը հոնդ է իր բաշպանությունը գնը։ Գսե որ Միս կողմ է ոբեսը չլավոր ունեցած պացարիկ հայտություններովը սբարդանամ, աստված պուշի բես զագող ծավ մդվավ մարմինիս գարձես սադանային ներգայացիչը ուլար մարմինիս մեջ, ոբեսը անով զիս սկաստացն է և չհբարդանամ։ Այդ ծավին համար երեկ անգամներ աղաչեցի դիրոջ, որ հերացնե ինձմը, այս ինձի ըսավ, իմ շնորքս գպավեք եսի, որովհետև իմ զորությունս ամբողջապես գհայտնվի մարդուս դգարությանուս, ահա թե ինչու մեծ հաճույքով գբարձենամ դգարություններովս, որպեսզի Քրիստոսի զորությունը իմ մեջս հաստատվի։ Ադոր ամարալ, ես քոհ եմ դգարություններուս և Քրիստոսի համար գրած նախադինքներուս, նեղություններուս, հալածանքներուս և դժվարություններուս համար։ Որովհետև երբ դգարեմ, այն ադեն է որ զորավորեմ։ Երբ որ դգարեմ, այն ադեն է որ զորավորեմ։ Ինչը սերգուզե, երբ որ դգարեմ, այն ադեն զորավորեմ, հասկսած մեկ դա, երբ եմ ավետարան մեջ այսպես խոսկեր կան, որ տարուրնակ դրուչ են, բայց երբ որ դգարեմ, այն ադեն զորավորեմ։ Մարդը որքան զորավոր է, մարդում ուժը որքան է, նայած չէ։ Եթե երկու մետրո է մեկը, իսկ մյուս մարդը մեկ ու ես մետրո է, այո, այդ երկու մետրոնոս մարդը շատ զորավոր է։ Այս իր առջևը արյուս ու ելը, այդ երկու մետրոնոս մարդուն մի քիչ կասկածի կմատնում իր զորությունը, կամ կղիմը առջև, հը՞։ Լավ, մենք մեր դեղը սիրելիներ շատ չենք գիտեր։ Մենք մեզի շատ զորավոր և հզոր գսկանք, հատկապես եվ որ գտեսնենք ուրիշներու դգարությունները։ Եվ մարդու մեջի կախնի, ամեն մեկուս մեջի կախնի հբարդություն մը գսարկանա։ Մենք մեզի պան մը գգացինք։ Երկրորդը, այն պանը որ ունենք մենք ուրիշներեն ավելի, գգացենք որ մեզի գպատկանյանիկա։ Ոչ թե աստված դվել է մեզի, ոչ թե փրություն դվել է մեզի, այլ մեզի կպատկանի։ Հետևաբար գրնամ ուրիշ մարդոց վրա են նայիլ, գրնամ արհամարել, ես ինձի փամ մգացել։ Ուրեմն, իմ զորությունս իրականության մեջ ինձի կգուրացնե, բույր գտարցնե, ճշմարտութենե, որ ես իրականության մեջ ոչինչ եմ, առանց հասկություն։ Հետևաբար երբ որ մենք գդգարանանք, այն ադեն կհասկնանք, որ իրապես այն տանը, որ ես կգարձեի, որ իմինս է եղեր, իմինս չէ։
give yes to God Ararat. Ano amar matik amenen lav aur urdunen urdunen mat mı amenen zora vura aur urdunen. Ha? Yes, yes. Urder, water. There mu say. Dajar. Ha? Ostedin her mat amenen zora vura aur. Հիմա հազարավոր մարդ կան մենորոս, իրենց ճագատը այդ սուրբ վայրին գիչեցնեն, իրենց մում մալ դվարեն, այդ նալ գնեն, այդ է իրենց ամենեն զորավորավ, ուր գնե մարդի իր ամենեն զորավորավ, հիվանդանոց, և հիվանդանոցին որ սենյակը, վիրահարության սենյակ, որ բախուն, որ բախուն դիրահատության։ Եվ որ նարկոզու բիդը դան։ Եվ ուստաղ չէ թե բիդը արդնա կունեն թե ոչ։ Չէ։ Հանա դենգա ասկունա թե ոչ ինչ է մարդը։ Ոչ ինչ է մարդը։ Եվ միայն ասկու շնորկին գախյալ է։ Եվ իրականության մեջ իր ամենեն զորավոր ժամանակն է այդ պահը, պագատար ծապար, եվ որդուս է որ պարակյալ դուզար են, այն ադեն զորավոր են, որովհետև այլևս ես զերո եմ, պայց ասուզում մեկը գուկա իմ կովս, այն ադեն ես թիր գտարնամ, մեկը գտարնամ. Եվ որ ես կատարյալ բարապություն կհասկնամ, այն ատեն կհասկնամ, որ ես աստծո դաճարն եմ, աստված իմ բարապությանս մեջ կպնագի, և այն ատեն ես աստծո հետ միասին զորավոր եմ, որովհետև եթե աստված ունիմ ամեն ինչում։ Անոր համար աստծո հետ եղած մեկ մարդ ինչ է մեծամասնություն է։ 10 միլիոն մարդ աստուծո մեղերու, բայց մեկ մարդ աստուծո հետ ինչ է մեծամասնություն է, որովհետև իր ետևն աստված, իր ետևն ամբողջ տիեզերքը, ամբողջ երկնավոր զորքը, այդ մարդը երբեք չգործունցնի, նույնիսկ խաչ անեն իրան, նույնիսկ գդոր գդորեն իր մարդն, այդ մարդը չգործունցնի, այդ մարդը թազմամասնություն է, այդ մարդը մեծամասնություն է, որովհետև աստված ունի։ Ուրեմն, սիրելիներ, պետք է մենք բոլոս արակյալեն այս սորվինք այս կախնիկը։ Դգարություններ ինձ էլ չէ, որ ես քիչ մարդ եմ։ Պատասություններ ինձ էլ չէ, որ ես քիչ մարդ եմ։ Ես քիչ մարդ եմ, եթե աստված ունեմ ես։ Ես պատասխանատու եմ, եթե աստված չկար իմ ներսիս։ Եվ կամ ես չեմ ուսկար անիկա, ես ինձի անգախ կսկամ, ես ոտկերուս ուրակ գնգրված կսկամ, ես իմ ուժերուս կգրտնիմ, և ես կսեմ, որ ես մեկն եմ, անունուս սայը, կացեք կսեք, ես սայեմ, և այն ադեն ասպաս իրքիթը կպրնե, և կսե, որ կարշախորություն կկա այս արարածը, ներերը, որովհետև մեջը ասպաս չկա. Ուրեմն եկեք հասկացվենք, այն բարական, որ եթե աստված կքաշեմ է զին ներքովը, ճիշտ բարական է անգա։ Եվ այն բարական, որ մեծը աստուզնե կհերացնե, սխալ բարական է անգա։ Եթե հավիտենական մենք ներյանքը մտածենք։ Անոր համար Հիսուսը է երանի ախտատներուն, երանի հալածվածներուն, երանի խոնարներուն, այն ինչ որ մենք ճիշտ հակարակը դիտրսենք, չէ, երանի հարուսներուն, երանի զորավորներուն, երանի պրուխուցից եղողներուն, երանի հուբատներուն, բայց Հիսուս այդպես չսեր, բայց սեզի գսե հիմա խնդացողն էր դիտի լար, բայց սեզի հիմա մխիթարվածներ ող դիտի պրնեք, ինչու որովհետև սիրելիներ բարական ինչնին գարևոր չէ, դիտի անցնի անիկա։ Կարևորը այդ պարական իմ մեջուս մարկարիրը գստեսը թե ոչ։
Yete arevot orgu stelze lav. Pat yete ambamat orgu stelze anan lav. Harustukunu kezi yete aslu bişetsine lav. Yete akkadutunu bişetsine anige allav. Uremın barakan tıjvarutunu, verkı, divantutunu, Հաչողությունը, ցախողանքը, այս բոլորը, որ աստիճանով մեզի Աստծու գգաբեն, անոր արժեքը այդ է, անոր արժեքը այդ է, հետավապար եկեք այնադեն վերստին մտածենք մենք մեր խնդիրներով, մեր խնդիրները որ դոգոսով մեզի Աստծու գմրացնե Ես կարող եմ լսածի 25 տարիներ առաջ Տերեմ Սավելի երկասարդ էի դեմ մտածած էի եւ մեր եկեցի չէր օտար եկեցի եւ հոնա ուշ կարոզիջ մի եկածեր եւ անգլերենով գխոսեր մեկնալ գթարգմաներ ուրեմն կարոզիջը սա որ շատ կարոզներ լսած է կսա բայց այս կարոզիս պիտի չմորնակ Ինչ որ արնեք, պիտի չմորնանք այս կարուզս։ Հիմա ըսավ եպ որ մենք ոտքի վրա ենք այսպես, ինչ գնենք, շուրջ մեր շուրջը գնայինք, ինչ հակեր են, ինչ չէ հակեր, քանի դարեկան է, չեր է, կարճը հասակ է, մեծ է, եվ հետո մարդը, կարուզիչը, այսպես եկեցին մեջ բարգեցավ, Եկ եցի մեջ բարգեցավ այս, ամեն մարդսավ ինչ գնա այս խենտը, բարգեցավ, հետո սավ որ, եվ որ հիվանդանանք ուր գնայինք մենք, եվ ինչ գնայինք, եվ կսկսին խոսելու ասուսու հետ, իրապես նայեցեք ես 25 տարի է չեմ մործած իր կարոսը, ուրեմն, այն բարական, որ մեզի երգինք նայինք ուդա, այդ ինչ բարական Այն բարական, որ մեզի երգինք նայել են գտատրեցնե, եվ կամ շատ կիչ երգինք նայինք մենք, եվ աստերը գտեսնենք, այդ ճիշտ բարական չէ, հավանապար գործված արիտ մին է այս կյանքի մեջ, թերևս ապրված է այս գործված։ Հետևաբար իմաստուն քրիստոնյան իր կյանքի բոլոր բարականները Աստծո հետ կապող անձն է իրապես։ Մենք պիտի չսպասենք, ասուս մեյալ պիտի չուզենք, որ ասված են ինձը հալացանք, տարաբանք ուարգ են, դե չգան, որ այդ են գյանքը ավագան ունի իր ընտիները, պիտի կան ան, ուզես կամ չուզես, պիտի կան, բայց եվ որ այդ խնդիրները կան մեր վրա, մենք ինչ պիտի ունենք, պատրաստ պիտի ունենք, պիտի ունենք, որ հիմա եկավ, ինչ պիտի ունեմ ես, ինչպես պիտի հիմա գայեմ, աղոտքս պիտի ուարգեմ, Այդ խնդիրին վրա ես իմ համբերությունս պիտի փորձեմ, Աստծո հետ խոսակցությունս պիտի խորացնեմ, հետո պիտի ասեմ, որ ես կրնամ գրել այս ցավը, եվ Աստված է որ տեսնե, որ այդ ցավը, դարաբանքը իր քործը կատարած է, եւ մենք փորձել ենք հանգե, անմիջապես մեզի թուրմը կբանա։ Այն խնդիրները, որ մեր վրա է տարիներ ու տարիներ, հավանաբար մենք չենք սովորել մեր փաստերը այնտեղ, մենք չենք անել այնտեղ, որովհետև նույնիսկ խնդիրը մնա, եթե մենք մեր փաստերը առածենք, այլևս չենք նշմարել անիկա, որպես խնդիր չենք նշմարել, ոչ արակյալը իր հիվանդությունը այլևս հիվանդություն չեն ունենալ, փորձությունը անցած էր իր մեջ, ցավը մնացած էր, հիվանդությունն ավնացած էր, այդ ինքը անցած էր այդ փորձտեն։ Եվ հետո մենք չենք դերարգապտե, չէ կրված, կարելի է որ իր կյանքի որոշ մեկ ժամանակը նաև այդ հիվանդությունն ալ իր մեջ դերացած լինի։ Մենք պետք է ոսկիի վերացենք քարը, միջին թարերու այդ
simyadan modetsinler. O Bars panı, anan paner bir dönem o karmı bir dönem ve o aykarınç miktarına koskiyi bir dönem. Harga vasiga puhaperadan menka mergenki sovuradan yere bütnere koskiyi bir dönem verasen. Yete anol meçi mikiç asbastınen, mikiç Kristos, mikiç padarak, mikiç aot, mikiç yegeyesi, mikiç arsun, mikiç huys, mikiç ser, yev merden ki bazı yere düşmere borsiyi tüveraz. Yev asbast mesme ayıs kıbahınca. Yemenk asiga davorenk dönelun. Երբ որ մենք մեր ցանկի մեջ թե մեր անցյալ սխալներուն բացի չգրենք եւ կամ երբեմն մեզի թշվածքաներ կբադահին որ մեր ցերքին մեջ չեր աղետներ զորուրնա կբադահին այս բոլորը աստված գտեսնե որպես ուղելու միջոցներ մեզի ուղելու միջոցներ մեր նկարակիր ուղելու միջոցներ Եվ նաև մարդկությունը թեպի աստուծո արքայության ուղղելու միջոցներ։ Եղել է մարդկությունը որևէ պատմության մեջ այս ժամանակի չափ ավելի հարաչատեմ, տեխնոլոգիաներուն ավելի շատ տիրացած, ավելի շատ բազմապնակություն, ավելի շատ զորավոր, լուսինին և մարսին ելող, Okyanusun kurutunların kapansı Yerpek yegele Yerpek çe yegele Yerpek aşkari hoğayra aşkan muşakvele Yerpek çe yegele Ay yerpek yegele aşkan şat badaraz Aşkan şat çat Aşkan şat amparuya ganutun Çe yegele Uremın Մենք սխալ դնենք, հիմա մեր սխալը գիրագործը արածին չէ, որպես մարդություն մենք սխալ դնենք, սխալ դնենք, շավնակ կսպարենք, կսպարենք, մեր ապրած աշխարը գավենք, որպես մարդային սեղ, հիմա աղետներով ետ կթարնան այս բոլորը մեզը, եթե պիտի թարնան դա գավեն Հիմա երբ որ այդ աղետները պիտի քան եւ մենք պիտի որանք աստծո գիտուսը ուրեստուն, ինչ համար իմ զավակը սարիր, ինչպես աստված ես տուն, ինչպես տաժան աստված ես, աստված ավերեն պիտի նայի հա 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 պիտի ուսե։ Սովեցեք պիտի ուսե, ծեր սխալները, ուր դե ուրիք սխալը։ Ինչպես այս ծեզի հանցնած թրախտս, թժող թարձություն, առանց ծավի, առանց բադիշի թշպատապա չենք սորդրնենք։ Ինչե որ կա, եպ ուժիշտուս է, որ պիտի չծխես, եթե ծխես, պիտի մերնս։ Եթե ծխես, թոքտկեսը պիտի կրտ արնենս։ Ինչե որ պահը կա, եթե մեկը պիտի ծխե, հետո ասուզո պիտի սախվածն ուժեինց է, Մենք շատ ու մեր սավերը մեր գրակը կաշեն։ Որովհետև անունք մենք սխանեցինք ժամանակին և հիմա գխնցենք։ Բայց նույնից մեր պատիճները խնցենք։ Քրիստոնյան պետք է կլուխը ձրե և իր թասերը կաղ է անգը։ Այ որպեսի իր հարվածը թեթև անցնի։ Որպեսի մեր բժշկությունը շուտով կա։ Այս կիրքը ո՞ր կան զանձը։ Ուրեմն, այս կիրքը ոչ մեկ մարդ կրնա գրել,
այնքան ծանր է։ Եթե ժամանակը հարցնեմ, չէ՞, որքան ծանր է, բայց որքան դիտես։ Որքան դիտեմ այսպես։ Այ որքան, այսքան որքան դիտես, քանի ժամ։ Երկու ժամ։ Երեք ժամ։ Եթեև բան մնա, չէ՞։ Այս հարցը սա է, որքան դիտես։ Որոշ բաներ կան, որ սիրելիներ, փոքր բաներ են, զոր օրինակ մեկում հետ գրվեցար, եղբորդ հետ գրվեցար, ժառանգի փնտրում եղավ, ասկականներ հետ մեկը քեզը սխալ բառ ասաց, թեթև բան մնա, չէ՞։ Բայց խնդիրը այդ է, որքան դիտես։ Եթե մի քանի ժամ գգրես, մի քանի ժամ գպարգանաս, խնդիր չի գա, թեթև է գանցնի։ Բայց եթե ասես, որ ես մի դպրնեմ անիկա, օրերով, ամիսներով, տարիներով, ինչ կնե, եթե ես ասեմ, որ այս երկը երկու մի դպրնեմ այստեղ, դպրնեմ տերևս, բայց անգերոտով թևից մեջ, ամպուշելի ինչ կսկսի, ու ամպուշելի։ Ուրեմն, մեր շատնը խնդիրները, հիվանդությունները, դարապանքները այսպես է։ Եվ օրացված մեզը գսեր, որ մի փրներ մեր մեջը, թուսանանքը։ Ները, աղոտ նուր է թշնամի համար, ոչ տանուր համար, այլ թուն կեզի համար, մեզի համար գսեր։ Որովհետև այն փերերը, որ շատ մեզար արեն զբահել, նույնի շատ փոքրուլան, և անոնք մենք ասուզո հետ եթե չեն գրել, կսկսի հիվանդանալու։ Մեր հոգին դիվանդացնե, և անիգահատ գզարնե մեր մարմինի մեջ, մեր ներվերում վրա, մեր ուղերի մեջ, մեր գոգորքին, մեր մեջքին, մեր ոտկերուն, ստամոքսին։ Ուրեմն նայեցեք, խնդիր մը որ մենք ունենք մարդարիրի վերացեր, խնդիր մը որ գրնա մեզի դիվանդացնե։ Խնդիր ինչ է, մենք ինչպես կմոդենանք այդ մեր մեջը առած այդ դժվար բառը։ Մեզի համար անդանելի երևի, մենք ինչպես կվերցնենք անիկա։ Աղոտքով, աստուծմով միասին, ընդունելով անիկա որպես քաս և փորձություն, եթե այդպես կարնենք, քնազանտելով աստուծով, այնտեղ կտեսնենք, որ այնքանը, որ հիվանդ գրնաթացներ ինձի ճշտագարագը ինձի առողջ կթացնեն, կզորացնեն, զորացած դուրս կգնա։ Իսկ եթե ես քրիստոնյայի պես չեմ մոդենակ, նույնիսկ ամենեմ փոքր խնդիրը մեծ-մեծ հարցեր գրնահարուցանել իմ քրուկուս։ Ուրեմն պիտի հասկնանք, և մենք պիտի իմանանք, որ խնդիրներուն մոդենալու դարձել սևերգան, և մենք պիտի ընդրենք աստուծո մեզի սովեցուցած սևերը։ Պետք է մենք սովինք և հասկնանք, թե ամեն ինչ, եթե շիրակ կերպով չեք մոդենալ, կվնասե։ Կյանքի դարաբանքներն ալ այդպես են։ Ցավը արդեն գա գուկա և գանցնի, խնդիրը արդեն գուկա և գանցնի, իր ցավը ունի, բայց անոր մեր դված պատասխանը այդ ցավը գրնա ավելցնել, կամ նվազացնել, և նույնիսկ անիկա առավելի կլասը թարցնել, և մենք գոչկը գոչվինք այդ ներում։ Սիրելիներ, երբ որ մենք մեզի կքնահատենք, երկու սխալ դնել, իմ նախորդ քարոզներում մեկուն ուսած էի, մեկը մենք մեզի շատ մեծ կտեսնենք երբեմն, երբեմն մենք մեզի շատ քիչ կքնահատենք, շատ կնվաստացնենք, երկու կնալ երկու ձայրահեղություններ են,
մենք համ մնենք հատկապես Աստուծո հետ միասին եւ այն ինչ որ Աստված գազուն է մեր յանքին մեջ պատահի մենք կարող ենք գրել Աստված շտներ մեր վրա այն թերում որ մենք կարող չենք գրել անպայման մենք կգրենք անիկա եւ Աստված ուզեր որ մենք հասկնանք որ մենք կգրենք Այն բան որ գերեվակայի կսեք որ չուլա չուլա ինձ չպատահի երբեք հետո ծերուրը գուկա դեսնեք որ 10 անգամ ակար անորդագենալ գետին բայց մինչև որ մտնեք չեք գիտեր հետևաբար Աստված մեզի գվարվի որպես հասուն մարդիկ ուզեր որ մենք այդ ընդան ինչպես որ մենք մեր երեխաներում մանուկ մու իր հոր հետ կկալե հետո քարիմը իր ոտքը գուկա եւ գինա բայց հայրը գշավնագետ կալելու մանուկ ոտքի գելը թարգացած գվարսը կկաշե դսե ես ինգա եւ թուն չվերծուցիր ինձ այո սպայց ելեր ես իշտե եւ որ հասում մարդիկ ինան իրեն կելեն ոտքի նաեւ հիմաթուն կեզի ելար եւ հիմաթուն հասում մարդ ելար հա դսե հասում ելար աշպտապ եւ գուրախանա մանուկը հետևաբար Աստված շատ լավ գիտե թե մեզի ինչ տված է մարդը քուրք քոզոցն է Աստուծո փոքր դիեզերք է միկրոկոզմոս Աստուծո ստեղծած ամեն ինչին ամփոփում ու դամարդում մեջ եւ նաեւ մարդու հոգին մեջ են կան թելեր կան հովակներ որ աստվածային բոլոր ուժերը գրնակաշել իրեն մենք մարգարեներու եւ սուրբերու կյանքի մեջ կտեսնենք եւ որ մարդը այսպես ուլա անգարերի պամը չմնար ինչպես բողոս հարակալը դուսը ինձի զորացնողը հետ ամեն ինչ գրնամն է այս վիճակի մեջ է որ մարդը ինքը կասվածանա պարզապես ժամանակն է պետք որպեսզի աստվածային այդ բոլոր խոսանքները եւ էներգիաները մտնե իր մեջ եւ զորացնե իրեն այդ գործի համար հետեւաբար մենք որ աստծո նմանությամբ ստեղծվել ենք ուրեմն այդ ուժերը պետք է մենք ցույց տանք մենք մեր կյանքի մեջ պետք է ցույց տանք մենք թե հավատացյալը ինչպես կապրի Հավատացյալը ինչպես կդարապի։ Հավատացյալը ինչպես կմերնի։ Մենք ցույց պիտի տանք։ Եվ Աստված մեզի գնահատի եւ գսե որ ես բարապ արարածներ չեմ ստեղծել։ Թուք Աստվածային հունդերը սերմեր կգրեք, սերմեր չեն։ Եվ պիտի մեծնակ թուք։ Ինժեներ մը կամուրջ կգերդը ու բիտ անցնի հատկապես մեծ տրակները, մեծ ավտոները բիտ անցնի կամուրջը գլումնա հակարագորդ ինգերութենան սուրուսներ գանեմ, որ այդ կամուրջը դգար է այս կամուրջը չվերցներ այս կամուրջը առաջին երթևեկի եւ օրփացի գնգումը ուկան այս ջարդարակերին դսեմ որ այս ինչ կամուրջներ ես դսեմ որ այս կամուրջը գտիմանա այս կամուրջը նախադեսված են երկու անգամ ավելի թերալ ինչպես կսեմ պիտի փորձենք կսեմ եւ իր առաջին կամուրջի եւ օրփացի այս փոլով մեծ տրակները կշարեն եւ ամենը երկու անգամ ավելի թերնավորված կանցնի ին կամուրջի վրա եւ կամուրջին համը չի լիներ հիմա մենք երբեմնք մեզի գխրջանք մենք մեզի փոքր գտեսնենք մենք գարձենք որ շատ քիչ փեր գնանք դրել մենք հեչ փոքրուն արարածներ ենք Այս այդպես չէ։ Աստուծով թուք շատ բաներ գրնակ գրել։ Որովհետև Աստված գիտե թե ինչ ստեղծել է։
Merme çıtırası amma hokin imastun mit jev sirdma siro matı yevaspas. Մենք բավական հարուստ ենք այս կյանքը ապրելու համար։ Կա եւ Փարք Աստուծո անապատի մեջ միշտ ինչեր գլան, օվասիսներ գլան, չէ՞, միշտ չուր գլան։ Հետևաբար մեր այս կյանք նա միշտ տարաբան չէ, այսպես չէ՞, միշտ սալ չէ, միշտ գրթություն ալ չէ։ Հաջույքներ կան այս կյանքի մեջ, այս կյանքի մեջ բարգա, երկա, այս կյանքի մեջ ուրախություն կա, սևանի ճոխություն կա, բարեկամներով եւ ընկերներով քաշնվելիս քեեցիկ օրեր կան, խնդուկ կա, քահքահ կա, փոլո քեեցկություններ կան։ Ուրեմն քրիստոնյան այն անձն է, որ այս փոլորը կմիացնում է մեկ քաղաքարի մեջ։ Այդ պահը ինձի ինչպես կմիացնե Աստուծո հետ։ Եվ այդ պահը Աստուծո հետ միասին ապրել, հացը պեկանել Աստուծո հետ, աշակը խմել Աստուծո հետ, մեր քորձը ունել Աստուծո հետ, մեր ցավը գրել Աստուծո հետ, խնդալ և ասված հիշել և փակ տալ Աստուծո։ Եվ որ այսպես կյանք կապրին մեր կյանքը, այնապես մենք այս կյանքը ապրած կլանք լի ուլի, լի ուլի, լեցուն կյանք ապրիլը այս սրելներ։ Անոնք որոնք միայն ջերմակը գուսեն, այս կյանքի մեջ չկա, անիկա թրախտի մեջ պիտրուլան։ Հոսո մեջ եգրաշարջ մի եղած էր, 1999-ին մեծ եգրաշարջ էր, 25,000 մարդ մերավ։ Եվ փոքր-փոքր գշարժ էր, այնադեն ես բոսը գզներուն մեկում մեջ հովիվ էի, և մենք հոնդե հայեր ունինք ամարները, և եգեիցու ունինք, ամեն առավոտալ այսպես եգեիցի գնենք, և գկարոզեի ես, մեր հավադացյալ քույրերեն մեկը եկավ, աղոտքեներո, հայսուտ պսավ, ես պետք է քաղաք իջնամ, և հոնդերեն պետք է գերբաս կնեմ, գդոր կնեմ։ Երազիս մեջ տեսա, երազիս մեջ դուն էի, կաղոթե Աստուծո գվախնայի, որ եգրաշարժ գիտուլա, խրեշտակ մի ելավ դունիս մեջ, իր ցերքը գդոր մը կար, սև և ջերմակ քարագյուսներեն, շախմատի այդ պաներեն, ուսավոր թոլոր մատիկ այս կդավեն պետք է ունենան իրենց տունը։ Եվ խրեշտակը գերտա, ուրեմն գինը ես հիմա գերթան գուսը, իտը արմեմ այդ կրա։ Սը որ եկուր մի կիչ նստե, հավանապար երազը կեզ ուրիշ պան սեր գուսը։ Եվ իրապես իրականության մեջ մեծ երազները մեկն է, որ հայտություն մունը։ Հիմա գարիրնի եգրաշարժին արկեր գլա, չես գրնար, չէ, գլա, կպադայ, աղետը գուգա։ Խնդիրները երբեք չեք կրնար աղետներուն կատարյալ կերպով արկեր կրվա։ Կիվանդություններուն կրնակ արկեր կրվա։ Ոչ, չեք կրնար, արկածներուն չեք կրնար։ Ուրեմն մեր կյանքը սև և ջերմակ այդ քարագյուսներուն հյուսված է։ Մեկը այս ճշմարտությամբ միայն ապահով է։ Այսինքն, եթե մեկը միայն ջերմակ ուզե, եթե ապահով չէ այդ մասը։ Եվ դա մեկը միայն սևի մելամախծության մեջ կապրի, խավարամիլության մեջ կապրի, անալ գարելի չէ։ Գարելի չէ, որ մեր կյանքը միշտ ցերեկ ուլա, և գարելի չէ նաև միշտ գիշեր ուլա, միշտ ծմեր ուլա, միշտ ամար ուլա, միշտ անով քով քովի են։ Մեկը ապրած ադենը պիտի չսես, որ այս միշտ պիտի դևե, պիտի անցնի անիկա մյուսին, հանքիստես, ուրախացիր, այս միտքիտ մեջ կրնե, կմոդենաս սև քարագյուսին, պիտի մտնես անոր մեջը։
Patek olmadı. Ni kadar olmuş bir münaniga. Hatta bir dansmış. Cem Magin. Hatta Sevin. Hatta Cem Magin. Aysen Merkian. Abahu Utsun Aysen. Uyuş Abahu Utsun Çunikmen. Aspas Ays Aşkarin Vura. Ays Arevinda ve Trak Bidi Çıdamesi. Mezi Dırvası Sev Yev Cem Magin. Ne gen Müslüm en şavnak bidi ansın. Heda vapar astuzmo bidi abring mer oreri ke mezi volkan sahman vazı aysgankı bidi abring. Bidi abring. Gankı aysa. Yev ays bolorun vıra betkemenk huy suğunenan որ ասպած մեզ գտիտ է և մեր փորձությունները իրեն համար թանգացին են ինչը հաջուկ չարն էր մեր ծավեն բայց հաջուկ տարնը մեր հասունանալ է և որ մենք հասուն տարնանք հաջուկ տարնը անգ է մեր միսի ծավը չուրախացն էր ասպածում մեր բարիժներն ալ ասպած չուրախանալ բարձապես Եթե ուշ ճամպա չկա, ուշ ծև չկա, որ մենք սովորին։ Բայց ասված հայր մնը և գսպած է մեղավորին թարձը, նույնիս ամենը մեզ մեղավորը ընդունի անարակ որդիվս, և մենք որ հավատարիմ զավակներ թարնալ ուզենք ա Ինչպես որ գսե Եսայի մարգարեին, ես քեզի հետ պիտի ըլլամ, և որ գրակներու մեջ են անցնիս, գրակները պիտի չայրենք ես, և որ կեդերու մեջ են անցնիս, պիտի չհորդին, պիտի չխեղտեն քեզ, որոդև ես քեզի հետ եմ, քեզի անունով Եթե մայր մորնա ես կեզի չեմ մորնար։ Հետավապար սիրերին էր ասպած մեզի հետ է, բայց պոլոր հարձը այդ է, որ մենք ասպո հետ ենք թե ոչ։ Ուրեմն այս խոսքերը թող մխիթարե մեզի ասպած արնենք մենք մեր գյանքի պոլոր սև և ջերմակ օրերուն, արևոտ և անսևոտ օրերուն, մեր դարաբանքներուն և մեր խնդուկներուն ասպած արնենք և ասպուսմով կարենք. Հարյուրա ձեր ճամփորդությունը։